Կանանց զարթոնքին աշխարհով 1 նշում են գեղեցկության տոնը, մարտի 8-ը, կանանց միջազգային օրը։ Տոնում ենք սիրով, նշում սրտով ու հոգով, հիանում ու լիանում ենք ձեր գեղեցկությամբ ու նվիրումով։ Հավատում ու վստահում ենք ձեզ, սիրելի մայրեր, քույրեր, հարս ու աղջիկներ։ Առանց ձեզ կյանքն իսկ գրոշ չարժե։ Ձեր ներկայությունը մեզ ուժ է տալիս, մտքի սլացք ու մղում անկարելին կարելի դարձնելուն։ Սիրում ենք ձեզ ու ասում, շնորհավոր ձեր տոնը և տա Աստված, որ ձեր ամեն մի օրը տոնական լինի ու սիրունիք աչքերը մի ժպտան, իսկ արցունքները լինեն միայն ու միայն ուրախության արցունքներ։ Զանգակեր ուստաստուրիայի ողջ աշխատակազմը սիրով շնորհավորում է Գեղարքունիքի մարզի գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին մարտի 8-ի կապակցությամբ և ներկայացնում է տոնական միջոցառում նվիրված մարտի 8-ին։ 111 տարի է անցել այն օրից, երբ ամերիկացի սոցիալ դեմոկրատական կուսակցության կանանց կոչով Նյու Յորքում մարտի 8-ին կայացավ ցույց կանանց իրավահավասարության համար։ Այդ օրը շուրջ 15,000 կանայք շրջեցին փողոցներով և պահանջում էին կարճատև աշխատանքային օր, տղամարդկանց հետ հավասար աշխատավարձ, ինչպես նաև ընտրություններին մասնակցելու իրավունք։ 1909 թվականը ԱՄՆ-ի սոցիալիստական կուսակցությունը փետրվարի վերջին կիրակին հայտարարեց կանանց օր։ Հետագայում 1910 թվականին կոմունիստ Կլարա Ցետկինը Կոպենհագենի երկրորդ միջազգային կոնֆերանսում օգոստոսի 27-ին սահմանեց կանանց միջազգային օր։ Կանանց միջազգային օրը տարբեր երկրներում մինչև 1914 թվականը նշում էին տարբեր օրերի։ 1914 թվականի մարտի 8-ին Ավստրիան, Դանիան, Գերմանիան, Հոլանդիան, Ռուսաստանը և Շվեյցարիան տոնեցին կանանց տոնը, որից հետո բոլոր երկրները հետևեցին նրանց օրինակին։ Այսօր կրկին մարտի 8-ն է։ Հաճելի է, որ մեր կողմից սիրված ու պաշտված էակների տոնը համընկնում է Գարնան Զարթոնքի հետ։ Միշտ եղեք ուրախ ու ժպտերես, միշտ ջութիչ ու գեղեցիկ, սիրելի մայրեր ու քույրեր, սիրո գեղեցկության անզուգական խորհրդանիշներ։ Առանց ձեզ անհնար է պատկերացնել կյանքը։ Մարտունու մշակույթի պալատում տոնական միջոցառման մասնակից կանանց ու աղջիկներին նման խոսքեր ասվեցին շատ ու շատ անգամ։ Ես նույնպես կուզենայի շնորհավորել մեր բոլոր մայրերին, քույրերին մարտի 8-ի կապակցությամբ։ Սա մեծ տոն է, սա այն տոնն է, որը ցանկացած կապնված մոր, քրոջ, ընդհանրապես իգական սեռի ներկայացուցիչները, ցանկացած բառը մեր համար շատ մեծ հաճելի է։ Հետո ասեմ, որ ես կուզենայի, որ մեր մայրերը, մեր քույրերը ամբողջ իրենց կյանքում ապրեն երջանիկ, ապրեն իրենց սրտով, ինչպես որ իրենք են ուզում։ Ոչ մի անգամ թող արցունք չլինի իրենց աչքերին, իսկ եթե կլինի, թող միայն լինի ուրախության։ Ես կուզենայի, որ մեր հայազգը, մայրերը, քույրերը ապրեն երջանիկ, ապրեն բախտավոր, թող իրենց ընտանիքում լինի այնպես խաղաղություն, որը կուզենային իրանք տեսնել։ Կարեն Բաղիջյանը Մարտունու համայնքապետարանի և Մշակույթի պալատի աշխատակիցների կողմից ողջունում է գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին տոնի արթիվ և շուրջ 2 ժամ հնչում է ուրախ երգն ու պարը։ Տոնի արթիվ իր ջերմ շնորհավորանքները հղեց Մշակույթի պալատի տնօրեն Սամվել Դավթյանը։ Կանայք մեր հասարակության լավագույն կեսն են, գեղեցիկն են, բոլորի շնորհավորում եմ, Աստված բոլորին պահապան։ Կանանց սիրտը այնպես է, որ բոլորն խաղաղություն են ուզում ու իրանց օրհնիքը մեր զավակների, մեր հայ ազգի վրա լինի։ Խաղաղություն մեր երկրին, մեր կանանց կրկին անգամ շնորհավորում եմ։
Կանանց տոնի արթիվ չզրուցել կանանց ու աղջիկների հետ, չլսել նրանց ողջույնները միմյանց մեծ տղամարդ լրագրողներիս համար աններելի կլիներ։ Միշտ ճպտան, սիրուն, լինեն սիրով, երջանկությամբ լցված ու այդպես գեղեցիկ տրամադրությամբ հարցնեմ բոլորի տրամադրությունը եւ առօրյան։ Գարնան այս գեղեցիկ տոնի կապակցությամբ ցանկանում եմ մեր սիրելի մայրերին, քույրերին գեղեցիկ գարնանային սեր, ծաղիկներով լեցուն կյանք, թող միշտ իրենց ճանապարհին վարդեր բռնեն։ Շատ գոհ եմ, շատ շնորհակալ եմ մեր տոնը նշելու համար։ Ինչ կան աշխարհում բարի կա, թող հասնի մեր ժողովրդին, մեր ժողովրդը ազատ ապրեն, հաջողությունների տարի լինի, անփորձանք, միշտ ուրախ լինենք։ Տոնական միջոցառումը զարդարեց Մարտունեցի պատանի Կարաբալաների մուտքը դահլիճ։ Նրանք կանանց ու աղջիկներին ալվարդեր նվիրեցին, շնորհավորեցին տոնի արթիվ։ Շնորհավոր ձեր տոնը, սիրելի մայրեր ու քույրեր, կանայք ու աղջիկներ, եղեք ուրախ ու երջանիկ, ձեր սիրելիներով, հարազատներով շրջապատված, իսկ տարվա բոլոր օրերը ձեզ համար թող միշտ լինեն տոնական և ուրախությունը միշտ թևածի ձեր հոգիներում, ախր չեք պատկերացնում, թե ինչքան լավն եք դուք։ Հոտով հինը դիպչում է ալ պրոշնիրուտ ունքի սուտ։
Սումանդարի տերն է, այ նստի Սայաթնովա, խոսքը տասա նամզու բասով, սազի խիլքը չտանունը, տասետ խիլքով էդ հավասով։ Ասնցի սարդի բալիս կնացնեն կանքնել, աչքերըն բաց, սանցի չիր դու դեղ ես հարասել։ Ասեցի սարդի բալես գնացն են գաղգնել, աչքերը բաց, ծացի չիր դու դեղ ես հասել։ Համաճան կործավատան են, կարոտ է մասավանցան են, շրջեցի ոտա երգրն էր, մայրիկ ճան կեզ են կարոտ է։ Համաճան կործավատան են, կարոտ է մասավանցան են, ման եկա ոտա երգրն էր, մայրիկ ճան կեզ են կարոտ է։ Պաշտոնավտանգ իրավիճակ է ստեղծվել վերին գետաշենում։ Պաճառը համայնքի տարածքում Արգիճի գետի վրա կառուցված հեքն է։ Համայնքի բնակիչների, համայնքապետարանի և հիդրոկորպորացիա ՍՊ-ի տնօրինության միջև ցագած լարվածությունը տարիների պատմություն ունի, որն էլ առիթ է դարձել, որ վերին գետաշենցիները արգելել են հետի շահագործումը, մայրուղի են փակում։ Մեր աշխատակից Վաչի Գևորգյանը եղավ վերին գետաշենում, տեղում պարզելու համայնքի բնակչության առիթը։ Մեր տեսանյութը։ Արգիճի գետը Սևանի ջրհավաքավազանի ամենաջրառատ գետերից մեկն է։ Սկիզբ է առնում Գեղամա լեռնավահանի Գնդասար լեռան հյուսիսային լանջից և ձգվելով 51 կիլոմետր թափում է Սևանա լիճ։ Ձյունառատ տարիներին գետով հոսում է մինչև 160 միլիոն խորանարդ մետր ջուր։ Արգիճիի ջրերից ոռոգման նպատակով օգտվում են մարտնու տարածաշրջանի 4 համայնքներ և բնակլիմայական պայմաններից ելնելով հաճախ է գետի ջուրը դարձել կրվախնձոր համայնքների միջև, հատկապես ոռոգման սեզոնի ընթացքում։ 2013 թվականին հիդրոկորպորացիա Փակ բաժնետիրական ընկերության կողմից կառուցված և շահագործված հեքը բարձրացրեց ջրօգտագործողների վիճակը
Հեկը գտնվում է վերին գետաշենի վարչական տարածքում։ Հիդրոէլեկտրակայանի շահագործման հետ կապված համայնքապետարանի տեղի բնակիչների պահանջների չկատարումը հանգեցրել է նրան, որ վերին գետաշենցիները ստիպված դիմել են ծայրահեղ քայլերի, ընդհուպ արգելել են հեկի շահագործումը։ Խնդիրը առաջացել է 2012 թվականից, հեկի շինական աշխատանքներ սկսելու ժամանակ։ Հիդրոկորպորացիա ՓԲ-ի կողմից շահագործող հեկը 2013 թվականին շահագործվել է, հանձնվել է շահագործման և համայնքի տարածքում գործող ընդհանուր իր խողովակաշարի երկարությամբ անցել է և համայնքային սեփականություն հանդիսացող հողամասերով և սեփականատերերի տնամերձ հողամասերով։ Ու խնդիրը կայանում է հիմնական նրանում, որ սեփականատերերին չի տրվել փոխհատուցում։ Այդ տարածքները գյուղացիները ստացել են բնակառուցապատման համար, տնամերձ հողամասեր, ապօրինի մուտք է գործել հեկի տնօրինությունը տարածք, առանց որևէ մեկի կարծիքը հարցնելու, առանց որևէ մեկի հետ պայմանագիր կնքելու, մուտք է գործել տարածք, կատարել աշինարական աշխատանքներ ու փոխհատուցում չի տրվել։ Սա կուտակված տարիներով սենց տանջված հարցա, որ հասել է մինչ օրս։ Երբևէ չեմ փորձել հանդիպել գյուղացիների հետ ու սեփականատերերի հետ, որ խնդրին լուծում տան, տամ նորմալ փոխհատուցում։ Այսօր էլ արդեն ազգաբնակությունը դիմում է ծայրահեղ քայլերի, հիմնավորված ծայրահեղ քայլերի, քանի որ 6-7 տարի պայքարից հետո չունենալով որևէ արդյունք, այսօր գնում է արդեն ծայրահեղ ու օրենսդրական առումով և իրավական առումով ոչ օրինական քայլերի։ Գետի ջուրը հեկի համար վերցվում է 9 կիլոմետր հեռավորությունից, փակվել է գետի հունը 28 մետր պատվարով և 4 մետր բարձությամբ։ Ուրիշ ոռոգման աղբյուր չունենք, միակ սնուցողը դա Արգիճի գետն է։ Հեկի շահագործումից հետո 350 հեկտար տնամերձ հողամասեր շուրջ 7 տարի մնացել է անջրդի։ Ջուր ուղղակի չկա այդ տարածքում։ Ունենք անգործության մատնված 3 կիլոմետր խողովակաշար, որը նախկինում սովետական տարիներից մենք ունեինք 5 կանալ, գես կոչվածը, որ սնուցում էր այդ տարածքները ոռոգման ջրով, այս պահին ամբողջությամբ քայքայված է, անգործության մատնված, վերջին տարիներն էլ պետական միջոցներով կառուցվեց խողովակաշար 3 կիլոմետր երկարությամբ, բայց այսօր հնարավորություն չկա այդ տարածքներով, թեկուզ այդ խողովակաշարով ջուր հասցնել այդ տարածքներ։ Հիմա մեր պահանջը հեկի տնօրինությանը, որ փոխհատուցեմ տան որոշակի կրած վնասների համար համայնքին, սեփականատերերի պահանջներից դուրս, սեփականատերերին առանձին պայմանագրով, բայց համայնքին կոնկրետ 350 հեկտար տնամերձ հողամասերին գոնե կամ ստեղծեն հնարավորություն պոմպակայան կառուցեն, կամ ստեղծեն հնարավորություն նոր խողովակաշարով ոռոգելի դարձնել այդ տարածքները, կամ իրենց խողովակաշարից հատկացնեն ջուր այդ տարածքները ջրի դարձնելու համար։ Հողագործ շինական մարդը երբ է ըմբոստանում, այն ժամանակ, երբ շարունակաբար անտեսվում է, մատվում է անուշադրության, խաբվում է սուտ խոստումներով, երբ վնաս են պատճառում ու չեն փոխհատուցում, վերին գետաշենցիների կողմից հեկի բռնի փակումը համբերության բաժակի լցվելն էր։ Հեկի փակվելու հաջորդ օրը ես համագյուղացիների 6-7 հոգով հանդիպել ենք հեկի տնօրինության հետ, ներկայացրեցինք վիճակը և պատրաստակամություն հայտնեցին խնդրին լուծում տալու։ Պատրաստակամությունը հետևյալ կերպ է, որ պետք է հանդիպեն ազգաբնակությանը, մեր նախաձեռնությամբ մենք կազմակերպենք հանդիպում այն բնակիչների հետ, ովքեր տուժվել էին, ովքեր կրել էին վնասներ հեկի շահագործումից, ու այդ ամեն ինչը մնաց այդ բանավոր խոսակցության վրա։ Դրանից հետո որևէ քայլ չեղավ իրենց կողմից, որևէ պատրաստակամություն և մեր նախաձեռնությունը, կոնկրետ իմ նախաձեռնությունը, որ պետք է հանդիպեինք, այդպես էլ չկատարվեց։ Իրենք ասում են, մենք լուծենք, բայց 7 տարի ոչ մի բան չեն արել, 7 տարի չեն փորձել այդ մարդկանց բնակիչների հարցերը լուծել, ու այսօր ասում են, հա, կանենք, բայց հիմա ֆինանսական վիճակը վատ է, հաշիվներ արգելանքի տակ են, այս պահին պատրաստ չենք,
հետագայում կանենք, բայց չկա այն վստահությունը, որ հավատանք իրենց ու ասենք մի ամիս հետո խնդիրը կլուծվի։ Մարտի 6-ին վերին գետաշենցիները փակել էին Մարտնի գավառմայրուղին։ Գեղարքունիքի մարզպետը, մարզի ոստիկանապետը հանդիպեցին, զրուցեցին նրանց հետ, խոստացան մի քանի օրվա ընթացքում հեկի տնօրինության հետ հարցերը լուծել։ Հեկի տնօրինությունը վերին գետաշինցների գործողությունները կասեցնող իր քայլերն է ձեռնարկել։ Դիմել է դատախազություն պատճառված վնասները ստանալու նպատակով, որն էլ բնակիչների կողմից սելը չի ճռում, սել որն է ճռում ձևով է ընդունվել, ինչպես հավաստեց համայնքապետը, հեկը մեր հանդիպման ժամանակ աշխատում էր։ Հեկը գործում է այս պահին գործում է, հեկը չի աշխատել 6 օր, տեսորվան տասկում հանդիպումներ ենք ունեցել իրենց հետ, էլի քննարկել ենք եւ խոստացան, որ հեկը աշխատի եւ զուգահեռ խնդիրներին ու այդ հարցերին պատասխաններ տրվի։ Հեկը թույլ ենք տվել ազգաբնակցությանը աշխատելու, բայց անցել է արդեն 8 օր, հեկը 8 օր է արդեն աշխատում է, բայց որևէ արձագանք չկա իրենց կողմից ու չեն կարողանում որևէ կապ հաստատել իրենց հետ։ Ըստ բնապահպանական նորմերի, գետերի վրա փոքր հեկերի կառուցման ժամանակ ամբարտակներից վարկյանում պետք է 1.5 մետր ջուր բաց թողնվի գետի հուն, ձկների ազատ տեղաշարժման, ձվադրման նպատակով, սակայն այդ նորմերը չեն պահպանվել, ավելին հեկից ներքև ընկած հատվածում իսպառ վերացել են ջրային կենդանիները։ Այդ տարածքն հնարավոր չէ, որ մենք յապելնենք, ցուկ չբռնենք։ Ելմա քերնոր գներ ցուցուն քշեր գծներ կա, նորից ցուցուն կար, էլի խացաբի բեղլուն իշխանն է կար։ Կողակ բոճակ արդեն ծովս բդելնի ինքը վերացերա։ Հա։ Այդ հատված իմալ այդ գեսն քաշած, միակ այդ ցուցուն չտենակ չկա։ Թե ինչ ընթացք ստանա վերին գետաշենցիների եւ հիդրոկորպորացիա ՓԲ-ի միջև ընթացող պայքարը դժվար է գուշակել։ Մի բան պարզ է, որ նման կերպ շարունակել չի կարելի։ Անհրաժեշտ է համատեղ ջանքերով հարցին լուծում տալ։Ակնկալում ենք մեր հաջորդ հանդիպումը հիդրոկորպորացիա ՍՊ-ի տնօրինության հետ, քանի որ հնարավոր չեղավ կապ ստեղծել նրանց հետ։ Իսկ մենք շարունակում ենք մեր թողարկումը մեր տարածաշրջանի իրականության մեջ մի նոր և ուրախալի երևույթ՝ ջերմոց։ Մանրամասները Տիգրան Բաղիջանյանի պատրաստած տեսանյութում։ Երբեմն մեկ քայլը կարող է երկու ժամանակային միավոր կտրել, իսկ ավելի կոնկրետ մեկ դուռը կարող է սահմանազատել ձմեռն ու ամառը։ Դրսում ձյուն ձմեռ, իսկ ներսում 25-27 աստիճան ջերմություն, կանաչ ու անգամ կարմիր ելակներ։ Մեր լեռնաշխարհի համար ոչ տիպիկ մի շինություն կա Մարտունի քաղաքում, որի մասին շատերը դեռ չգիտեն։ Մարտունեցի գործարար Հրաչի Կարապետյանի ջանքերով հիմնված ժամանակակից չափորոշիչներով ջերմոցը դեռ ամբողջական ծավալով չի սկսել աշխատել, բայց ինչպես ասում են, առաջին ծիծեռնակներն արդեն կան կարմիր երակների տեսքով։ Մեծ ծրագիր ունենք ամբողջ մարզի տարածաշրջանի մասշտաբով ստեղծել մինչև 15 հեկտար տարածքով ջերմատուն։ Այժմ մենք գործող ջերմատունը 1300 քառակուսի մետր է։ Ճիշտ է, ունենք տարբեր ջերմային ռեժիմ պահանջող բույսեր, բայց դե փորձնական, առաջնային, այդպես փորձնական, բոլոր բանջարեղենները, հոլանդական վարդեր ունենք տրված, ելակ ունենք արդեն ու վաճառվում է։ Ու մի շապատից կունենանք նաև վարունգ, մի 15-20-ից լոլիկ ուժը։ Հիմա բիզնես չի հետապնդում, որտեղ 1300 քառակուսում ունենել այսպիսի բուսատեսակներ, առաջան բիզնես մատակ չէ հետապնդում, բայց դե վարունգ, լոլիկը 2-5 օր ունենք տակտեղ, բադրջան, ծմերուկ, սեղ փորձնական ենք տրել, նաև ինչու չէ, նաև վաճառքի համար։ Փորձենք մեր
սպառողներին հրանցնել նաև մեր արտադրանքը այդպես։ Տնտեսական գործնության այս նոր բնագավառն իր հետ նոր մշակաբույսեր է բերել Մարտունի, որոնք մոտ ապագայում կհայտնվեն մեր սեղանին։ Ջերմոսն աշխատում է էկոլոգիապես մաքուր սնունդ կարգախոսով։ Մեր պայմանը այսպես է, միայն օրգանական, մաքուր օրգանական սննդամթերք ենք, քվանտական սննդամթերք ենք ստանալու։ Ոչ մի հանկային պարարտանյութեր ընդհանրապես չենք օգտագործում, տեսնում եք ինչպես ենք հարստացրել հողը և միայն օրգանական մաքուր, էկոլոգիապես մաքուր սննդամթերք։ Իսկ առաջիկա պլաների մասին պարոն Քեֆոյանը մի քանի խոսքով ասաց հետևյալը. Մենակ ջերմոցի հետ կապված 4 աշխատատեղ արդեն գործում է, ունենք աշխատողներ և պահանջարկը շտով կլինի։ Կարնանը ձեռնարկում ենք առաջնահերթ 1 հեկտար ջերմատուն ենք կառուցելու, շինարարներից սկսած մինչև օգոստոս ամսին արդեն առաջին վերքը կունենանք, ևս 15-20 աշխատատեղ գործող։ Զարգացնում ենք ամբողջ գյուղատնտեսության ճյուղը, նաև բուսաբուծություն, սերմնաբուծություն, այժմ ունենք 5 հեկտար աշնացան ցանված ու սերմնաբուծության բադակով, գյուղատնտեսական նախարարության հետ կապեր կա և անասնաբուժական վարչության և բուսաբուծության վարչության հետ կապեր կա սերմացուների, տոհմային անասուններ ենք ընդգրկվել ենք մի ծրագրում կառավարության, որտեղ ծրագրվում է մինչև 1500 գլուխ տոհմային անասուններ ներկրել արտերկրից, այժմ ես ընդգրկվել եմ այդ ծրագրում, 90 գլուխ տոհմային անասուններ փոխադրելու պայմանով, սննդամթերքի տեսության հետ արդեն պայմանագիր ունենք, պայմանները լրիվ բավարարում են մեր կոմի, շինության, ունենք խոդարկեր, բավարար չափի, արոտավայրեր, կերի համար ոչ մի խնդիր չունենք, այդպես ասած, զարգացնում ենք նաև տոհմաբուծություն, բացի ջերմոցային տնտեսությունից, շատ մեծ այդպիսի նպատակ կա 1-2 տարում հանրապետության մասշտաբով դառնալ տոհմաբուծության այդպես խոշոր տնտեսություն։ Բացի այն, որ ջերմոցն արդեն լուրջ ներդրում է, ունի նաև սոցիալական խնդիր լուծելու միտում։ Ծավալների մեծացման այդ համընթացքը բացվեն նոր աշխատատեղեր, իսկ ամեն մի աշխատատեղն արդեն մեկ հույս է դեպի վաղվա օրը։ Իսկ առաջիկայում մեր սեղաններին կհայտնվեն արդեն մեր հող ու ջրի լոլիկն ու վարունգը, սեղն ու ձմերուկը ու թարմ կանաչեղենը։ Այսօրվա համար այսքանը ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ ձեզ մաղթում եմ տոնական բարձր տրամադրություն, ապրեցեք սիրով և խաղաղությամբ։